Pan Zainalyan, երեք ազգային ժողովի քայլը խմբակցությունը նիստ էր հրավիրել, որտեղ Նիկոլ Փաշինյանը եւս ներկա է եղել։ Ներկա գտնվել եք նիստին։ Այո։ Օրակարգում քննարկվել էր արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը ու հայտարարություն տարածվեց, որ մերժում է իշխանությունը արտահերթ ընտրությունները։ Դուք կողմ էիք։ Տեսեք, վարչապետը նախ ինչև այս հայտարարեց, որ խորհրդակցություններ է սկսում արտահերթ ընտրությունների անցկացման շուրջ։ Այսինքն, եթե քաղաքական ուժերը պահանջում են վարչապետի հրաժարականը և իրենց միակ օրակարգը դա է, սա մեզ համար առնվազն անընդունելի է, որովհետև ժողովուրդը պետք է քվետա, ժողովուրդը պետք է որոշի, ով պետք է իշխանություն լինի Հայաստան Հանրապետությունում։ Վարչապետը սկսեց կոնսուլտացիաներ և ըստ էության բոլոր քաղաքական ուժերը մերժեցին այս օրակարգը։ Սրանով իսկ ընդունելով, որ Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանությունը այժմ առկա է։ Եվ հաշվի առնելով նաև, որ լայն հասարակական պահանջ արտահերթ ընտրությունների գոյություն չունի, իմ քայլի խմբակցությունը որոշեց առնվազն այն հայտարարության շրջանակներում, որ վարչապետը ասել էր 6 ամիս պետք է շարժվենք նախատեսված օրակարգով, այո, ճանապարհային քարտեզով, և 6 ամիս հետո վերլուծենք ճանապարհային քարտեզի իրականացումը, հաշվետու լինենք և ըստ այդմ որոշենք հետագա անելիքները։ Եվ այո, այս պահին իմ քայլի խմբակցությունը, ինչպես եւ հայտարարության մեջ էր նշված, արտահերթ ընտրություններ անցկացնելու անհրաժեշտություն չի տեսնում։ Լայն շրջանակների հետ ինչպես եք քննարկում է իրականացնել հասարակության լայն շրջանակների հետ, ինչպես հասկացաք, սոցհարցումներ եք իրականացրել, հանդիպումներ եք իրականացրել, ինչպես պարզեցիք, որ հանրությունը չի ուզում արտահերթ ընտրություններ։ Նախ արտախորհրդանական և խորհրդանական ուժի կազմակերպած ակցիաների մասնակցության մերժումը, կան նաև անցկացված սոցհարցումներ անկախ կազմակերպությունների կողմից այդ հասարակական պահանջը գնահատելու և մեր շփումները բնակության հետ, մարզային այցելությունները, այդ կարծիքը ձևավորվել է այս ամենի արդյունքում։ Խորհրդարանական ընդդիմությունը ասում է, որ ինքը ցանկանում է, որ լինի արտահերթ ընտրություններ, բայց իրենք մերժում են վարչապետի գլխավորությամբ գնալու, այսինքն իրենք ընտրությունների գաղափարը երբեք չեն մերժել։ Խորհրդարանական երկու ընդդիմադիր ֆրակցիաները մերժել են արտահերթ ընտրությունների գնալը, դրա շուրջ քննարկումներ ընդհանրապես, այսինքն իրենք մերժել են, և որևէ քննարկում այս ուղղությամբ, բովանդակային քննարկում չի ծավալվել, ժամկետների հետ կապված, ֆորմատների հետ կապված ոչ մի քննարկում չի ծավալվել, եւ ըստ էության սա նշանակում է, որ եւս մեկ անգամ կրկնեմ, իրենք ընդունում են, որ այսօրվա իշխանությունը լեգիտիմ է, եւ մենք ըստ այդմ չենք տեսնում որևէ կարիք արտահերթ խորհրդանական ընտրությունների, եթե բոլորը մերժում են, դա ապա իմաստը որն է գնալ արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնել։ Պարտված իշխանությունը պետք է հեռանա, այն իշխանությունը, որը պարտվել է պատերազմում, պետք է հեռանա, կազմակերպեն նոր ընտրություններ ու որոշեն ով է իշխանությունը։ Դուք կարծում եք, որ անփոխարինելի է այս իշխանությունը։ Որևէ իշխանություն անփոխարինելի չէ, բայց ես եւս մեկ անգամ կրկնեմ, լայն հասարակական պահանջ սրա հետ կապված չկա։ Իհարկե կան որոշակի ուժեր, բնակության որոշակի հատված նաև բնականաբար, որոնք դրա կարիքը տեսնում են, բայց որևէ իշխանություն երկրագնդի վրա 100%-անոց աջակցություն չունի և չի կարող ունենալ բնակության շրջանում։ Ըստ ընդդիմության իշխանությունը վախենում է կորցնել իր կորցնել ամեն ինչ, ու նաև դա կապված կապում են Ռոբերտ Քոչարյանի վերջին հարցազրույցի հետ, նշելով, որ ինքը ասեց, ես վերադառնում եմ ակտիվ քաղաքականությունը, դա վախեցրեց իշխանություններին, ինչի համար էլ հրաժարվեցին այլևս ընտրություն։ Դուք վախենում եք Ռոբերտ Քոչարյանի վերադառնալու։ Բացարձակ որևէ բանից չենք վախենում, դա ընդդիմության մոտեցումն է և ընդդիմության կարծիքն է, ես չեմ ցանկանում մեկնաբանել ընդդիմության այդ անհետ կարծիքը։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցը չի անհանգստացրել իշխանությունը։ Բացարձակ
ես մեկ անգամ նշեմ, բացարձակ որևիցե բանից եւ որևիցե մեկից վախենալու բան չկա եւ եթե լինի ճանապարհային քարտեզի հաշվետվություն ներկայացնելուց հետո եթե լինի որևէ այնպիսի իրավիճակ, որ մենք ընկալենք, մենք հասկանանք, որ կա լայն հասարակական պահանջ արտահերտ ընտրություններ կազմակերպելու կամ այս իշխանությունը պիտի հեռանա, մենք դա կանենք, վստահեցնում եմ ձեզ։ Ժողովրդի վստահությունը ունի իշխանությունը ձեզ։ Դուք օրինակ շրջել եք փողոցում, զրուցել, հասկացել եք, որ դեռևս վստահություն ունեք հանրության մոտ։ Այո, Նիկոլ Փաշինյանը եւ այսօրվա իշխանությունը, կառավարությունը եւ Միքայել Դաշինքը ժողովրդի շրջանում ունեն լայն հասարակական աջակցություն։ Իսկ Արցախը կորցնելով պատերազմի պարտություն կրելով իշխանությունը չպետք է պատժվի ձեզ իր արած քայլերի համար։ Բնականաբար դա շատ ցավալի է, մենք չենք հերքում երբեք, որ պատերազմի արդյունքները բավականին ողբերգական են եղել նաև, եւ բնականաբար մենք ենք դրա պատասխանության կրողը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Բայց եւ այնպես կան շատ հարցեր, որոնց պատասխաններ նախ պետք է ունենանք։ Մենք չենք պատրաստվում պատասխանատվությունը մեր վրայից գցել հեռանալով, այսինքն հեռանալ մենք ընկալում ենք պատասխանատվության վրայից գցում։ Մենք այդ պատասխանատվության կրողն ենք եւ մենք պատասխան ենք տալու ժողովրդի առջեւ։ Քննարկել եք, ինչպես եք պատկերացնում, օրինակ, ադրբեջանցիների, թուրքերի հետ մեր փոխհարաբերությունները, ապա շրջափակումը ինչպես է տեղի ունենալու, արդյոք քննարկում ունեցաք վարչապետ։ Այդ ամենի չէ աշխատանքային քննարկումների, նաև դիվանագիտական խողովակների միջոցով ժամանակի ընթացքում պետք է լուծվի։ Մենք այդպիսի քննարկում չենք ունեցել, բայց դա օրակարգային հարցեր են եւ երկկողմ, երկկողմ հարաբերությունների քննարկումների ընթացքում այդ բոլոր հարցերը պարզաբանվելու են եւ ստանալու են իրենց լուծումները հնարավորինս մեզ համար շահեկան տարբերակով։ Արտահերթը մերժելով չեք կարծում, երկրում գնալով իրավիճակը ավելի է լարվելու, ընդդիմությունը փողոց է դուրս գալու, գնալով ավելի ստրվեց իրավիճակը ձեր մերժումով։ Բացարձակ։ Ուրեմն, երբ որ կլինի իմ աման, կանադառնանք այս հարցին։